Այս տան մեջ ամեն մի քառակուսի մետրը շատ ճիշտ է օգտագործված։ Որտեղ եք տեսել, որ 61 քառակուսիում լինի լիարժեք 3 սենյականոց բնակարան։ Կոմիտաս Վաղարշյան խաչմերուկում ենք, քարի շենքի երկրորդ հարկում։ Ինչպես տեսնում եք, սա հյուրասենյակն է, վերանորոգումը, կահավորումը շատ լավն է, գեղեցիկ է, ամեն ինչ համահունչ է։ Այս մասում խոհանոցն է, այսինքն հյուրասենյակը խոհանոցի հետ միասին է, էլի շատ հարմար, պահարաններով, տեխնիկայով ու տեսեք ինչ բաց պատշգամբ ունենք, որտեղից բացվում է, տեսան դեպի ծառեր։ Անգամ կահույքն է շատ ճիշտ օգտագործված, ինչպես տեսնում եք, լվացքի մեքենան թաքցված է, գինն էլ չլսված է այս բնակարանի։ Ունենք առանձնացված երկու ննջասենյակ, այստեղ մեծ ներկառուցված պահարան, այն մասում սանհանգույց լոգասենյակն է ու եկեք առաջին ննջասենյակը ցույց տամ։ Տեսեք ինչ հարմարավետ է ամեն ինչ, մեծ մահճակալ, պահարաններ ու էլի կա բաց պատշգամբ ու այստեղից արդեն տեսան է բացվում դեպի բակ։ Ու շատ լուսավոր բնակարան է, այդ էլ նշեմ։ Սա էլ երկրորդն է, արդեն մեծ է, մեծ մահճակալ, մեծ ներկառուցված պահարան, իր առանձին քլոզեթը ունի։ Մի խոսքով, ինչ ա ձեզ մնում, զանգահարել, արժեքը իմանալ, գալ ու գնել։